Վանաձորի Կոմիտասյան Վանարվեստի քոլեջի կերպարվեստի խմբակն ունի ընդամենը 2 ամսվա պատմություն։ Չնայած կարճատև գործընթացին խմբակի սաները ղեկավար Սենիկ Մանուկյանի օգնությամբ ներկայացան ցուցահանդեսով։ Սաներն աշխատել են հիմնականում ջրաներկով եւ մատիտներով։ Թեման մայրություն էր ու գարունը։ Ուզում եմ շնորհավորել բոլոր կանանց եւ աղջիկներին այս գեղեցիկ տոնի կապակցությամբ։ Մարտի 8-ը ոչ միայն կանանց տոնն է, այլ նաեւ գարնան խորհրդանիշ է։ Ուստի շնորհավորում եմ բոլորիս։ Կարմիր ժապավենը կտրելու պատիվը վստահորեն կատարեցին քոլեջի վաստակաշատ մանկավարժներ Մարգարիտա Ջուլավյան ու Գայանե Դավթյանը։ Ներկաները կիսվեցին տպավորություններով։ Մենք շատ ուրախ ենք, որ հատկապես մեր այս թաղամասում այստեղ բացեց այս կենտրոնը, եւ մեր երեխաները, մեր աշակերտները մեծ սիրով եւ մեծ հաջողություններով երևի մյուս ցանեսի ժամանակ կզարգանեն այս Ցուցադրվեց 12 սաների 2 ամսվա ընթացքում կատարած 30 աշխատանքներ։ Ներկայումս խմբակում սովորում է 20 սան։ 9 տարեկան Մայիս Գրիգորյանը 2 ամիս է հաճախում է խմբակ։ Ասում է սիրով է կատարում հանձնարարությունները եւ երկար է պատրաստվել ցուցահանդեսին։ Ես պատկերել եմ մարտի 8-ը։ Նկարել եմ բացիկ ծաղիկ մեկ էլ նվեր։ Մամային ուրախացնեմ։ Ես նկարում պատկերել եմ սիրտ, աղունիկ եւ ծաղիկներ։ Շնորհավորում եմ բոլոր կանանց մարտի 8-ը եւ ցանկանում եմ իրենց հաջողություններ առողջ լինեն։ Միջոցառման երաժշտական մասնապահովեց քոլեջի երգչախումբը եւ կիթառահար Դավիթ Մադոյանը։ Քոլեջի տնօրեն Վարդան Դոլմաջյանը քոլեջում դասական կիթառը զարգացնելու բարի եւ թատերական խմբակ հիմնելու նպատակ հայտնեց։ Աստիճանաբար հիմա այս պահին նկարչականն ենք, հետո քայլ-քայլ կլինի, պարը կլինի դեպի թատերական, ինչի՞ չէ, մենք որպես արվեստի դպրոց կփորձենք, որ ավելի մեր համայնքում, մեր թաղամասում ուրեմն ավելի զարգացնենք, որ մեր մանուկները ավելի շատ հաճախեն եւ շատ տաղանդավոր մտքեր եւ երեխաներ ծնվեն։ Առաջիկայում կմասնակցեն Երևանում կայանալիք արվեստի փառատոնին։ Ունենք լարային բաժնից մեր Լիիթ Արզումանյանը, ունենք վոկալ եւ կա մեր սաներ արդեն նկարչական, սաները կմասնակցեն այդ փառատոնին։ Հերմինե Այվազյան, Ելենա Սականյան, Լոռի հեռուստաընկերություն։